Այսօր ես իմ խոսքը ուզում եմ ուղղել մեր այն հայրենակիցներին, ովքեր մեզ չեն սիրում, մեզ չեն ընդունում եւ չեն պատրաստվում քվեարկել մեզ համար։ Հայաստան դաշինքի նախընտրական ամփոփիչ հավաքում իրենց չսիրողներին ու չընտրողներին էլ հիշեցին։ Պատգամավորի թեկնածուներից Կրտսեր Քոչարյանը դիմեց նախկին իշխանության տարիներից դժգոհ մարդկանց, որ այդ սխալներից հիասթափված իշխանության բերեցին Փաշինյանին։ Սիրելի հայրենակից, հասկանալով քեզ, կիսելով քո արդարացի զայրույթը, այնուամենայնիվ խնդրում եմ, մի թող որ 30 տարվա, 20 տարվա, 10 տարի առաջվա որևէ սխալ պատճառ դառնա, որ դու այսօր ընտրես Արցախը հանձնողին, եկեղեցու դեմ հարձակվողին, հազարավոր զոհերի մեղավոր Ալիևի մարզպետ Նիկոլին։ Խնդրում եմ։ Իսկ այդ սխալներից ինչ դասեր է քաղել Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը, ում կառավարման տարիներին էլ թիրախավորվել են քաղաքական հակառակորդները, բանտերում են հայտնվել, անարդարությունների դեմ պայքարողներին չեն հանդուրժել։ Նույնը չի լինելու, եթե Ռոբերտ Քոչարյանը նորից իշխանության գա։ Մենք էլ ենք փոխվել։ Երկրորդ այն ժամանակ ես ազգային ազատագրական պայքարից եկա իշխանություն։ Այսպիսի process-ներով չեմ անցել, ընդդիմադիր չեմ եղել։ Այսպես մյուս անկյանտակ process-ները չեմ տեսել։ Մինչև Հայաստանը կառավարելը Արցախում էր ադրբեջանցիների դեմ պայքարում ու այլախոհների դեմ ճնշումները իր համար ակնհայտ են դարձել հատկապես ընդդիմադիր գործչի տեսանկյունից, ասաց Ռոբերտ Քոչարյանը, որ խոստանում է ժողովրդավար դառնալ։ Ղարաբաղյան շարժում էր, այնտեղ մենք պայքարում ենք եւ Ադրբեջանի դեմ, սովետի ժամանակ եւ սովետական զորքերի այսպես վերահսկողության տակ էր այդ ամեն ինչը բանանում եւ ըստ էության հիմա, այսպես ասենք, նաև ընդդիմադիրի աչքով այս ամեն ինչ տեսա եւ սա նոր փորձ է, հետաքրքիր փորձ է եւ չի կարող ազդեցություն չունենալ իմ աշխատանքի ոճի վրա։ Դուք չես գում շփումների առումով, մարդկանց լսելու առումով եւ այլն։ Ըստ մի հարցա դու երբ Եվ ժողովրդավար։ Բայց դուք այսօրվա ռեժիմը ժողովրդավար եք համարում 500 հոգուց ավել կալանավորված, ձերբակալված եւ այլն, իհարկե ավելի։ Ժողովրդավարություն խոստացող Ռոբերտ Քոչարյանն ինչպես է գնահատում իրենց շանսերն այս ընտրություններում, հաջողվել է մարդկանց համոզել, որ ավելի հանդուրժող կլինեն։ Հայաստան դաշինքի առաջնորդը, որ նախորդ ընտրություններում խոստանում էր հաղթել, այս անգամ ավելի զգուշավոր է։ Չեմ ուզում դրա մեջ մտնել, ես կարծում եմ ընդդիմությունը ունի մեծ շանս հավաքական, այսպես ասենք, ձայներով հաղթել այս իշխանության։ Նախընտրական արշավի վերջին հանդիպմանն էլ Հայաստան դաշինքի առաջնորդն ու թիմակիցները շեշտում էին. սա ճակատագրական ընտրություն է։ Մարդկանց կոչ էին անում ընտրատեղամասեր հասնել ու որոշել։ Մենք պաշտպանում ենք, թե դավաճանում ենք մեր պատմությանը, մեր ինքնությանը, մեր արժեքային համակարգին։ Պաշտպանում ենք։ Մենք պահպանում ենք մեր ինքնիշխանությունը, թե մենք դառնալու ենք թուրքական աշխարհի կցորդ եւ կատարելու ենք իրենց կամքը։ Ոչ ենք ասում դրա։ Եթե դուք չեք գնում ընտրության, չեք մասնակցում ընտրությունների, դա ձեր փոխարեն անում է այս երկրում փոքրամասնություն կազմող արժեհամակարգը ու դրանով որոշում է մեր բոլորի ապագան։ Վարչապետ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանին որակում է պատերազմի կուսակցություն, իշխանության համար պայքարող դաշինքի երկրորդ թեկնածուն Աննա Գրիգորյանը այսօր էլ շեշտեց, բանակ ուղարկելու որդի ունի ու ինքն ամենից շատն է խաղաղություն ուզում։ Որ ես էլ որպես մայր ամենաշատը խաղաղություն եւ անվտանգություն եմ ուզում։ Եվ մենք դրան հասնելու ենք։ Իրական խաղաղություն լինելու է եւ մենք դա բերելու ենք։ Իշխանության հիմնական մրցակիցներից Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած դաշինքը միակն էր, որ նախընտրական պայքարն ավարտեց առանց երգիչների։ Դաշնակցական Քրիստինե Վարդանյանը տեղում համակիրներին բեմ հրավիրեց ու Քոչարի պարեցին։ Բեմ բարձրացեք։ Ես ուզում եմ մենք միասին ցույց տանք, ինչ է այդ հայկականությունը, ինչն ենք ուզում տենց